12 կետերի մասին հայտարարել էր Քարյակը, եղավ 3 Սերժ Սարգսյանի հայտարարությունը կապված գործակցության հետ, ինչպես է գնահատում նախագահի հայտարարությունը։ Նորմալ եմ գնահատում, ավելին կարծում եմ, որ նախագահի եւս մեկ անգամ անդրադարձ 12 կետերին կարևոր է եւ անհրաժեշտ է, որպեսզի կառավարությունը վերանայի իր մոտեցումները, որ պատասխան տեսքով հնչեցրել էր ուղղված մեզ, սկսած իրականացման մեխանիզմների վերաբերյալ տեսակետներից ավարտված կոնկրետ խնդիրները լուծելու պատրաստակամությամբ։ Հիմա եթե կառավարությունը ճանապարհային քարտեզի մշակելու առաջարկ կանի, մենք պատրաստ ենք նստել եւ քննարկել 12 կետերը փուլային լուծելու հնարավորությունները։ Այդ թվում հիշեցնեմ, որ նույն Նայրիտի հետ կապված, որ 12 կետերից մեկն էր, մենք արդեն արձանագրում ենք հաջողություն, որ ստեղծվեց այնուամենայնիվ ենթահանձնաժողով, որը պետք է ուսումնասիրի Նայրիտի վերագործարկման հնարավորությունը եւ ապահովի աշխատակիցների իրավունքների պաշտպանությունը։ Եթե անդրադառնանք նախագահի արդեն երկրորդ հարցադրման համանդրական բարեփոխումների մասով, մեզ համար շատ ավելի սկզբունքային հարցը դա է։ Ես կարծում եմ, որ նախագահի խոսքից հետո քաղաքական մեծամասնությունը ավելի համեստ կգտնվի իր կեցվածքում եւ կառավարությունն էլ համարժեք քայլեր կիրականացնի։ Իսկ ակնկալում եք, որ կառավարությունը այս մեծամտական կեցվածքը կփոխարինի երկխոսության եւ խնդիրները իրապես լուծելու առաջարկների մակարդակ։ Խնդիրները լուծելու, այսպես տարաձայնություններ չլինելու համար պետք է անպայման նախագահը այդ մասին հայտարարի։ Դուք մեր քաղաքական համակարգին ծանոթ եք։ Հանրապետության թե պարլամենտում, թե կառավարությունում քաղաքական մեծամասնությունը ինքնուրույնություն որևէ նշուլ ցույցի տալիս, քանի դեռ նախագահը չի կատարել քայլ։ Սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ մենք օր առաջ պետք է հրաժարվենք նախագահական կառավարման համակարգից։